Բարև եւ բարի գալուստ։ Եթերում Սերունդ եւ ՕՖ հաղորդաշարն է եւ այսօր հաղորդաշարի ընթացքում մենք խոսենք արհեստական բանականությունից։ Քննարկումն անցկացնելու ենք Վրեժ Միքայելյանի հետ։ Ողջույն Վրեժ։ Բարեսոնաց, բարև։ Ինչպե՞ս ես։ Լավ, դու ո՞նց ես։ Ես էլ լավ։ Ինչպես արդեն նշեցի, խոսելու ենք արհեստական բանականությունից, բայց մինչեւ արհեստական բանականությանը անցնելը, արի մի փոքր խոսենք ծրագրավորումից։ Okay. Ու արի հասկանանք, թե ինչի է ինքը այդքան պահանջված։ Ոնց տեսնում ենք, ինչքան կյանքը զարգանում է, մարդիկ ստեղծում են նոր ու նոր ավելի սարքեր, սարքաուներ, համակարգիչներ։ Ու ծրագրավորումը սկսվել է ոչ թե 10 տարի առաջ, այլ 5 տարի առաջ, որ ավելի տենց պահանջված է եղել։ Ամբողջ ծրագրավորման գաղափարը ստեղծվել է դեռ 50-ականներից։ Ու մինչև հիմա, քանի որ մարդկային ցանկության պահանջարկն աշխատանում, ու ինչ էլ մարդիկ ստեղծում են, դա պահանջում է, աշխատում են նենցանը, որ աշխատողը քիչ ինչ-որ աշխատանք տրամադրի դրան, հա, այսինքն ծրագիրը կամ սարքը ինքնուրույն կատարի ինչքան հնարավոր է շատ աշխատանք։ Այդ ամինչ հապավելու համար պետք են ծրագրավորողները, որ կտան այնպիսի մտածելակերպ, այնպիսի ալգորիթմ, որ ծրագիրը կարող է ուղղակի աշխատել առանց վերահսկման։ Դրաမှာ դից պահանջված է։ Իսկ ինչ ես կարծում, ինչ կլիներ, եթե չլիներ ծրագրավորումը։ Ահա։ Ու եթե ծրագրավորումը չլիներ, կլիներ շատ վատ, որովհետև լիքը աշխատանք մարդ դեռ կաներ ինքնուրույն։ Արի օրինակի համար նայենք գյուղատնտեսությանը, հա։ Զարգացած ֆերմաները դիտարկելուց մենք կարող ենք ասել, որ մարդը ինքը իրանով ֆիզիկական աշխատանքը շատ է քչացրել, հա, այսինքն ինքը հողը չի փորում այդքան կամ չգիտեմ։ Իսկ եթե դա չլիներ, այսինքն ավտոմատացված, մարդիկ դեռ կապրեին նույն ձևով, կարող եմ ասել, ինչ ապրում էին 200 տարի առաջ, այսինքն գուցե զարգացումն էլ այդքան չլիներ, մենք էվոլյուցիա չապրենք ինչ-որ չափով, այսինքն մենք ավելի շատ կտանջվենք, ավելի շատ ռեսուրս կծախսենք, ի տարբերություն ներկայիս իրադրությանը, այսինքն եթե ծրագրավումը չլիներ, գուցե ես կարող եմ ասել, զարգացումը չլիներ։ Ու միանշանակ, բայց ինձ թվում է մի տեսակ տարբեր է պատկերացումները, երբ որ այդ ամենի մասին խոսում է մասնագետը, ինքը մի տեսակ ուրիշ պատկերացում ունի ծրագրավորման մասին, բայց երբ այդ մասին խոսում են օրինակ մարդիկ, ովքեր այդքան էլ տեղյակ չեն ոլորտից, իրանք զուտ փողաշխատելու միջոց են համարում ծրագրավորումը։ Դե ցանկացած մարդ հասնելով ինչ-որ տարիքի փորձում է գտնել գումար վաստակելու միջոց, հա։ Իմ պարագայում ուղղակի իմ բախտը նենց է վերել, որ իմ սիրած մասնագիտությունը ինձ բերում է գումար։ Սակայն ես ունենում եմ աշակերտներ, ու երբ որ ես իրանց հետ խոսում եմ, կան աշակերտներ, որոնք ասում են, որ մենք ուզում ենք սովորենք գումարի համար, ու այդ աշակերտների մոտ չի լինում պրոգրես, այսինքն իրանք հասնում են ինչ-որ մի հատ պահի, որ իրանք ստանում են աշխատավարձ, բայց պրոգրես որպես ծրագրավորող, որպես մասնագետ չի նկատվում, որովհետև իրանք հասնում են նրան, ինչին իրանք ուզեցել են հասնել։ Դրա համար ես համարում եմ ծրագրավորումը ոչ թե գիտություն ինչ-որ մի տեղ, այլ նաև համարում եմ որպես արվեստ, որովհետև դա մի հատ դաշտ է, որտեղ ցանկացած ծրագրավորող զրոյից կարող է ստեղծել իր աշխարհը։ Նենց ոնց որ ինքն է պատկերացնում, իր ուզած կերպարներով, մարդկանցով, մոլորակներով, նաև ֆանտաստիկայով, ինչու՞ չէ։ Դա այնտեղն է, որտեղ նկարիչը կարող է նկարել, ինչու՞ չէ, ծրագրավորն էլ կարող է լինի նկարիչ։ Միանշանակ։ Արի մի փոքր տարանջատենք ծրագրավորման տեսակները, որոնցից մեկն էլ այս դեպքում արհեստական բանականությանն է, ու խոսենք մյուս տեսակներից հասնելով արհեստական բանականությանը։ Նո, ծրագրավորումը ինքը սենց հա հասկանանք, այսինքն ծրագրավորումը ինքը computer science, համակարգչային գիտության մի հատ մեծ առելի բաժին է, որը իր մեջ ունի ճյուղավորում բնականաբար։ Դա կարող է լինի web development, կայքերի մշակում, խաղերի մշակում, software development, այսինքն ծրագրերի մշակում, հա։ Ու արդեն կարա գնա դեպի ավելի բարդը, machine learning, մեքենայական ուսուցում, data science, big data, devops ու բնականաբար արհեստական ինտելեկտ։
Վերջի թվարկածներից մեկը մյուսի հետ կապված են, քանի որ machine learning-ը, data science-ը, դրանք բոլորը մտնում են արհեստական ինտելեկտի ճյուղավորման մեջ։ Այսինքն մեկը մյուսին համալրելով ստացվում է արհեստական բանականությունը։ Դրա համար կարող ենք արհեստական բանականությունը որպես մի հատ մեծ առանձին ճյուղ դիտարկել ու իմ թվարկածները, app development, software եւ այլն։ Չեմ կարող ասել, որ մեկը մյուսից բարդ է, իմ սուբյեկտիվ կարծիքով, հա, արհեստական ինտելեկտը ինքը ամենաբարդն է, քանի որ ինքը իր մեջ ներառում է շատ բնագավառներ, դրա համար իմ կարծիքով ամենահեշտը, որ առանձնացնեմ, դա կլինի կայքերի մշակումը, քանի որ այնքան զարգացած է հիմա դա եւ ունի այնքան հնարավորություններ, որ ցանկացած մարդ ուղղակի տանը կարա հասնի իր ուզածին։ Նշեցինք, որ տանը կարա հասնի իր ուզածին։ Պարտադիր է, որ ծրագրավորող դառնալու համար որևէ համալսարաններ, համալսարանական կրթություն կամ չգիտեմ ինչ։ Այդ մեր տան ցավալի հարցն է, որովհետև ինքս ես համալսարանական ուսումը կիսատ եմ թողել։ Ինչ է տալիս համալսարանը։ Համալսարանը մի հատ ահռելի հնարավորություն է գիտության մեջ զարգանալու համար, հա։ Այսինքն, եթե մարդ ուզում է գիտության մեջ զարգանա, իր անհրաժեշտ է համալսարանը, սակայն եթե ինչ-որ մեկը ուզում է դառնալ ծրագրավորող եւ աշխատի որպես կայքերի web developer, հա, իրան հարկավոր չի համալսարանը, իրան հարկավոր չի այդքան 4 տարի ծախսել, որպեսզի հասնել դրան, ինքը կարա այդ ամենը ինքնուրույն էլ անի։ Բայց եթե ինչ-որ մեկը ուզում է սովորել machine learning, որտեղ անհրաժեշտ է մաթանալիզ, դիսկրետ մաթեմատիկա, գծային հանրահաշիվ, բնականաբար շատ լավ միջոց է այդքանը քաղելու համար, սակայն ես օրինակ եմ, որ սովորում եմ արհեստական ինտելեկտ, բայց սովորում եմ ինքնուրույն, այսինքն դա սուբյեկտիվ է եւ այո, ամեն մեկից է գալիս, հա, մարդուց է գալիս։ Հասկանալի է։ Արի խոսենք ու հասկանանք, թե ինչ է արհեստական բանականությունը։ Ну, արհեստական բանականությունը դա ոնց հասկացանք ծրագրման միջուղ է, որը նախատեսված է ստեղծել այնպիսի ծրագրեր, որոնք կարող են այնպիսի խնդիրներ լուծել, որտեղ մեր պատկերացումով անհրաժեշտ է մարդկային բանականությունը։ Հա, այսինքն, եթե մեզ հարկավոր է ինչ-որ մի հատ ծրագիր, որտեղ ինչ-որ հարց լուծել, որը մենք մտածում ենք միայն մարդ կարող է, ապա արհեստական բանականությունը ցույց է տալի ալտերնատիվա, որ այդ ամինչը կարող անել եւ համակարգիչը։ Դա արհեստական բանականության հիմնական սկզբունք։ Այո։ Ասում է, որ սկիզբը եկել է նրանից, որ ստեղծվել է մի համակարգ, որը շախմատով կամ չգիտեմ գո խաղային համակարգով հաղթել է մարդուն։ Պատմությունը որպես, ոնց ասեցի, ծրագրում է ինքը իր պատմությունը, հա, 50-ականներից եկել է ու նպատակ եղել է միշտ զարգացումը, միշտ էվոլյուցիան եւ այլն։ Շատ դժվար է ասել, որ այսինչ մարդը եղել է արհեստական ինտելեկտի հիմնադիրը եւ այլն, քանի որ արհեստական ինտելեկտի հիմքում ընկած են լիքը մասնագետների աշխատանքներ։ Բայց մենք կարող ենք ոնց որ առանձնացնել Ալեն Թյուրինգին, որը 50-ականներին, հա, եղել է բրիտանացի մաթեմատիկոս, ու հայտնի է Enigma-ի, որ ջարդել են Enigma-ն, հա, կոդը։ Ալեն Թյուրինգը 50-ականներին առաջաբերում հարց, իմիջիայլուս նա ասեմ, որ համարում է ներկայիս ինֆորմատիկայի հիմնադիր գիգանտներից մեկը։ Հարցը բերում առաջ, որ ինչու համակարգիչը չպետք է կարողանա անել այն, ինչ կարող է անել մարդը, հա, Homo sapiens-ը։ Բնականաբար ինքը պաշտպանում է իր միտքը ներկայացնելով օրինակներ եւ այլն, սակայն լինելով այդ ժամանակահատվածում նա չի կարողանում դա իրագործել, որովհետեւ իր միտքը զարգացումից առաջ էր, հա, այսինքն մենք չունենք այդ համակարգիչները եւ այլն։ Համակարգիչներն էլ ժամանակ պահարաների չափ շատ ցաներ, հա, իրանք ունեն մի հատ sense նրբություններ, նախ համակարգիչ ունենալ շատ թանկ էր, այսինքն համակարգիչ ապահովելը դա ամսական վճարման մասին էր խոսքը, բոլորին հասանելի չէ, միանշանակ, միանշանակ, եւ համակարգիչները ժամանակ մենակ կատարող էին, այսինքն իրանք չունեին
հիշողություն պահելու հնարավորություն։ Մենք կարենք տայինք հրաման, իրանք հրամանը կատարեին, բայց թե նայն նախորդ հրամանը ինչ է եղել, իրանք արդեն հանկարող էին, միանշանակ, հա։ Ժամանակ գնաց առաջ ու բազմաթիվ գիտնականներ, հա, մաթեմատիկոսներ, հիմնականում Ստենֆորդի համալսարանի, փորձեցին ինչ-որ տարբեր ծրագրեր ստեղծել այդ ուղղությամբ, այդ գաղափարով, ու կամաս-կամաս սկսեց այդ արհեստական ինտելեկտի գաղափարը, այսինքն ինչն էր ընկած հիմքում, հիմքում ընկած էր գաղափարը ոչ թե ծրագրին ասել ինչ անել, այլ սովորացնել, թե օրինակ շախմատի պարագայում, ոչ թե ծրագրին ասում էին, թե ոնց քայլանի, այլ ասում էին, որ ձին քայլումա էս ինչ ձևով, հա, պեշկան երկու կամ մեկ քայլանը, ու առաջի հենց ծրագրերից մեկը եղավ շախմատի խաղի վերլուծություն անող ծրագիրը, այսինքն ինքը արդեն հիշում էր, հա, քայլային հերթապես, հա, միանշանակ ինքը արդեն իր մոտ գրանցում էր, երկու հոգի խաղում էին, ծրագիրը ուսումնասիրում էր իրանց քայլերը, նույն այդ ժամանակ ծրագիրը չէր նայում, իրան ասում էին ինչ քայլ է արվել, եւ ինքը ես դրա արդեն վերլուծություն էր անում, թե քանի տոկոսով ես խաղացող, քանի տոկոսով ապանենտը կարող է հաղթել խաղը, ու այդտենց 20-րդ դարի կեսերից սկսվեց արհեստական ինտելեկտի այդ տարբեր ծրագրերը, միջև հիմա, երբ որ մենք ունենք նանոռոբոտներ, մենք ունենք տարբեր մեխանիզմներ, որոնք ուղղակի փրկում են մարդկանց, այդ ոնց որ սենց այդ ունի համ իր դրական կողմերը, համ բացասական, միանշանակ կարող ենք խոսել բացասական կողմերից, բացասականը շատ բարդ հարց է իրականում, բացասական կողմերը ցանկացած, նույնն է, ոնց որ մենք ասենք բժշկության բացասական կողմը, գուցե ինչ-որ մի բան մենք կարող ենք գտնել, հա, բայց դա մի հատ գիտություն է, որը զարգացում է ապրում, ես հասկանում եմ բացասական կողմը ասելով ժողովրդի տագնապը, հա, բայց դա բնական տագնապը, դա այսինքն միշտ եղել է պատմության մեջ, գիտես, երբ որ Լեոնարդո դա Վինչին գալիս էր ասում էր, ես կասկածություններ ունեմ, որ մարդ ինչ-որ տարիներ հետո թռչելու է, մարդիկ զարմանում էին, երբ որ ինքը գծագրերն էր տալիս, ասում էին, որ մի բան այն չի իր հետ, այսինքն իրանք չէին ընդունում, այն ինչը չէին կարող պատկերացնել, հիմա երբ որ մենք մարդկանց ասում ենք, դե 50-ականներին կինո են հանել, այնտեղ գումանոիդ կար, հա, այդ մարդանման ռոբոտը, եկեք մենք էլ հիմա սարքենք, արդեն չէ, իրանք գալու են, մեզ կառավարեն, հա, այս էլ եմ ասում, տագնապը բնական է, զարգացման նկատմամբ ցանկացած մարդկային խմբի տագնապը, դա բնական ռեակցիա է, բայց արդյոք գումանոիդները կստեղծվեն այնպիսին, որ մեզ կկառավարեն, թե դա կլինի գումանոիդ, թե ոչ, դա չեմ կարծում ինչ-որ մեկը կարող է հստակ պատասխան տալ, ես, որովհետև ես կարդացել եմ իրականում, որ կա մի հատ սարք, որի մեջ կար արհեստական ինտելեկտ, ու ինքը ասում է, որ ես վախում եմ, որ ինձ կանջատեն, այսինքն ինքը արտահայտել է ինչ-որ էմոցիաներ, ինքը ինչ-որ զգացմունքներ առաջ բերել, ես չեմ կարծում, որ այդ կինոներին պետք է մի քիչ շատ ուշադրություն դարձնել, որովհետև նախ այդ զարգացմանը շատ կա, երկրորդն էլ ինչ չի թվում, ինչ-որ մարդիկ կստեղծեն մի բան, և մարդկային, այսինքն էլի տագնապից ելնելով չեն ստեղծիլ հակա պաշտպանիչ կամ ինչ-որ, չի գնեմ, ուրիշ սարքավորում իրան սարքացի դեմ, ամեն ինչ կարող է լինել, բայց պեչի կենտրոնանալ, որ սյո, ծերմինատորները գալիս են։ Զարգացման հետ կապված Սթիվեն Հոքինգներ չէ ասում, որ մինչև մարդը իր կենսաբանական զարգացման ընթացքն է գնում, այդ էվոլյուցիայի դանդաղ ընթացքը, արհեստական բնականությունը ավելի արագ կզարգանա ու մի օր կարա նաև դառնա մարդկության վերացման պատճառը։ Ես կարծում եմ Սթիվեն Հոքինգը շատ հետաքրքիր բան է ասում, բայց մարդկության զարգացման պատճառը ես չեմ կարծում, որ նա ասում էր, որ ռոբոտները կսպանեն մարդկանց, հա։ Նա ասում էր, որ մարդիկ կմոռանան գիր կարդալու մասին, նրանք կմոռանան կյանքի հաճույքների մասին, այլ կկենտրոնանան իրանց այդ գադջետների մեջ։ Ամենահասարակ օրինակը, երբ որ մենք գնում ենք համերգ, բոլորը հեռախոսները բռնած, հա, նայում են երկչին, բայց իրանք չեն վայելում այդ պահը, այսինքն իրանք կորցնում են պահը ու գուցե դա էլ է կորցանում, որ դու չես վայելում քո կյանքը, այլ ուզում ես այդ ամեն ինչը պահես մի տեղ, որպես հիշատակ, բայց դու չես պահում դա ստեղ կամ ստեղ, որպես քո անձնական հիշատակ,
Mi-a cam mi eventi romanac, hospul meu are stăcam bana ca nuțiunit, u et varoga. Vom să bolor în carume, varoga et întați cum ar trebui să seți ochi capune în arestacam bana ca nuțian het, ar ha sărac orva întați cum vor ca rogana șopfelet, sarca vorumneri het, în tamene e revi mita să huchi, zel parțra srețim, băți mi horiuri hochi în stații. Iar vii haruri ține sună era hoserul de carmei. Iran sunt cu ocianți, nu vor aresta cam bana ca nu ți-am mimasel ca zmen ori nec smartphone era. Nianeșanac. Nianeșanac. Aresta ca nici bana ca nu ți-am incunit albe ciugher. Ciugher îți mecă că cum a nech aresta ca nici lect, a nero AI. Vor a hens mere octagorțman tulna. Inși n-ai rană Կաղապար ինչուն ականում, որ այդ սարքերը, այդ սարքը անվանեմ, ընդունվածա նաև, նա հիմնականում սկզբնական ընդունվածա եղել անվանել համակարգիչները, բայց սարքերը կամ ծրագրերը, իրանք ունեն լիմիտավորված հնարավորություն, այսինքն իրանց գործունեությունը լիմիտավորված է. Ամենապարզ օրինակը դա Սիրին է. Սիրին, որ սենց նայենք, ինքը շատ բան կարող է անել, հա, ինքը կարող է հեռախոսի ցանկացած ֆունկցիան ձայնային ազդանշանով կառավարել, բայց ոչ ավելին, նա չի կարող, Սիրին չի կարող ինձ համար պատրաստել սուրճ կամ ստիպել ուրիշ սարքավորման պատրաստել ինձ համար սուրճ. Դրա համար ինքը նեղ արհեստական ինտելեկտի մի բաժին է համարվում, որոնցից է նաև Google Translator-ը, որը միանգամից կարող է համձայնային հրամանով, թե auto-detection-ով ինքը կարողանում է թարգմանություն կատարել, շազամը, որ կարողանում է երաժշտությունը լսելով գտնել. Այդ ամենը նեղ, ոնց որ narrow AI-ն է, ինքը մի բաժինն է արհեստական ինտելեկտի. Բայց կան ավելի բարձր բաժիններ էլ, չէ, օրինակի համար, չգիտեմ. Հա, մարդուց մի քիչ ավելի խելացի երևի։ Խելացի։ Նու ինչա նշանակում մարդուց ավելի խելացի։ Իսկ ո՞մա չէ լավ։ Մարդուց ավելի հասանելի, իրան ավելի հասանելի կլինի այդ բանը, ավելի արագանել, քան մարդուն։ Թե չէ, իսկ ո՞մա ավելի հնարավոր է։ Կա generally AI, ինքը փորձում է հնարավորինս նման լինել մարդուն։ Այսինքն կատարել այն գործողությունները, որը կարողանում է կատարել մարդը։ Հիմնականում, դե բնականաբար ուզում եմ հասկանալ, որ չնայած նրան, որ 70 տարի անցել է արհեստական ինտելեկտի ստեղծման, այնպես չի, որ բոլոր հնարավոր ծրագրերը հասանելի են մեզ, այսինքն այնպես չի, մենք հենց հիմա կարող ենք հումանոիդ սարքել, որը, չգիտեմ, որպես ինքը անհատ կարողանա ներկայանա, իր կարծիքը, իր զգացմունքները ասի։ Չէ, մենք դեռ դրան չենք հասել, բայց չի նշանակում չենք կարող։ Հա, հիմնականում general AI-ի product-ը դա սուպերկոմպյուտերներն են։ Ինչն է տարբերությունը սուպերկոմպյուտերի մեկ էլ սովորական հավաքարկ չի, որ սուպերկոմպյուտերի պրոցեսորը ինքը հնարավորություն ունի միլիարդից ավել, հա, հազար անգամ ավել, էլ չգիտեմ դրանց անունները։ Չէ, միլիարդ, հետո տրիլիոն, հետո ես իմիջ, մի խոսքով, այդքան գործողություն կատարել մի վարկյանում։ Հա։ Ու իրանց հնարավորությունը գալիս է նրանի, այսինքն իրանց նպատակը օգտագործման գալիս է նրանից, ու իրանց օգտագործման գիտության մեջ, դա կլինի քիմիա, կլինի ֆիզիկա, օրինակի համար ատոմային, չգիտեմ, շարժ կամ արագություն կամ ինչ-որ նման բան ուսումնասիրելու համար օգտագործում են այդպիսի համակարգիչներ։ Ինչ կապ ունի այդ համակարգիչը համատած մարդու հետ, հա, որովհետև իրականում մարդը կարող է այդ հաշվարկները կատարել, եթե ինքը ունի բոլոր սարքավորումները, ինքը կարող է, ու ինքը կարող է ըստ այդ հաշվարկների ինչ-որ վերլուծություններ անել, նույնն է սուպերկոմպյուտերներն էլ, կարողանում են այդ գործողությունները կատարել և տալ վերլուծություն, տալ ինչ-որ որոշում կամ չգիտեմ ինչ-որ բան, հա։ Կա նաև սուպեր AI, սուպեր AI-ը այդ քո ասածն է, որ համակարգիչները արդեն պետք է գերազանցեն մարդկանց, այսինքն քիչ չի, համակարգիչները պետք է հասկանան մարդկանց էմոցիաները, մարդկանց զգացմունքները, այլ նաև պետք է իրանցը արտահայտեն ու իրանց կարծիքները, իրանց որոշումները, սակայն դա դեռ թեորիա է, դա դեռ թեորիա է, դա պրակտիկային չի անցել դեռ, չնայած նրան, որ աշխատանքները բնականաբար գնում են։ Նու
չի անցել թեորիա, ինչի համար եմ ասում թեորիա, բնականաբար կա Սոֆիա ռոբոտը, որը կարողանում է այդ ամիջը ցույց տալ, բայց հա, բայց ինքը դեռ կատարյալ պատրաստ չի դրա համար, երբ որ ինքը պատրաստ լինի, դա արդեն կասեմ որպես ապացուցված փաստ, բայց քանի որ դեռ իր վրա աշխատանքներ է իրականացվում, դա դեռ թեորիա է։ Միանշանակ։ Իսկ որպես այդպիսին, որ երկրների հետ կարելի է ասոցացնել արհեստական բանականությունը։ Արհեստական բանականությունը, իսկ մենք խոսում ենք հենց ծրագրման առումով, թե արվեստի եւ եւ դե նայ առաջատար ծրագր, ուզում եմ որ ավելի ճիշտ հասկանալ լինի, հա, որովհետեւ մենք կարող ենք խառնենք իրար հետ general AI-ը կամ neuro AI-ը կամ ուրիշ բաներ, Facebook-ը, Meta-ն, հա, արդեն Google-ը, իրանք արհեստական ինտելեկտի առաջատար կամպանիաներից են, որոնք իրանք օգտագործում են neuro AI-ը իրանց ինչ-որ թուլերի մեջ։ NASA-ն, որ օգտագործում է արհեստական ինտելեկտը տիեզերքի ուսումնասիրման մեջ, հա, այսինքն sense մի քիչ գնացինք դեպի արևմուտք, չա, արևմուտք, արևմուտք, ոնց որ Շերլոք Հոլմսները ասում, ես գիտեմ այն, ինչ որ ինձ պետք է իմանալ, հա, եւ ինչու՞ չէ, մենք կարող ենք գնալ դեպի Չինաստան, որը ինքն էլ միանշանակ ինքն էլ շատ զարգացած արհեստական ինտելեկտի տեսանկյունից, ինչ որ չափով կարող եմ ասել, որ Մեծ Բրիտանիան էլ պակաս չի, երևի թե առաջատար երկրները, որ ունեն շատ ռեսուրս, ունեն շատ մասնագետ ու ունեն հնարավորություն այդ ամեն ինչը զարգացնելու, երևի թե իրանց հետ կասոցացվի։ Ես մշակույթը դե կթողենք, որովհետև դա կարող է լինել եւ Ֆրանսիան, եւ Գերմանիան, կախված թե ով է գրողը։ Ահա, միանշանակ։ Արի, այս տեսակ մի բան հասկանանք, ինչ կասես դու արհեստական ինտելեկտի հետ կապված, այսինքն մի քանի տարի հետո ինչի կարող հասցնի արհեստական ինտելեկտը մարդուն։ Բնականաբար այդ հարցին ես, եթե պատասխանեմ, դա սուբյեկտիվ է։ Իմ երազանքը կլինի, որ վերջապես քաղցկեղի դեմ բուժումները գտնվեն, որի համար բնականաբար օգնելու է արհեստական ինտելեկտը։ Ինչով է օգնելու, որովհետև նախ գուցե քաղցկեղացին մարմինները արդեն օրգանիզմի մեջ հնարավոր լինի գտնել եւ վերացնել, կամ չգիտեմ, գուցե ուրիշ լուծումներ գտնվի, բայց իմ սպասելիքները դա են։ Գլոբալ տեսանկյունից, ստատիստիկայից ելնելով, գյուղատնտեսության աճն է զարգանալու, այսինքն եթե գյուղատնտեսությունը հիմա մի քիչ մենք ասոցացնում ենք մեր պատկերացած գյուղերը, հա, որտեղ մարդիկ իրանց դաշտերում, հանդերում աշխատում են, ապա զարգացած երկրներում գյուղատնտեսությունը արդեն կիրականացվի դրոնների միջոցով, սերմերը ցանել, չգիտեմ այնտեղ, հա, բժշկությունը, այսինքն գյուղատնտեսությունը, էկոնոմիկան կզարգանա, հա, այս կրիպտովալյուտաները, իրանք եթե բլոքչեյնը տենց շատ զարգանա, արդեն չի լինելու գումար, թուղթ, թղթադրամ չի լինելու։ Մենք, ոնց ես եմ պատկերացնում, ամեն ինչը մինիմալի ենք հասցնելու, այսինքն քիչ ենք ռեսուրս վատնելու, աշխատանքը լինելու ավելի շատ պասիվ, չի լինելու ֆիզիկական շատ դժվար աշխատանք, հա, ու գուցե կյանքի որակն էլ բարելավի, բայց չեմ կարծում, որ ամեն տեղ բարելավի։ Ես ասում եմ, մենակ արդյունքում տուժելու է մարդկային շփումը։ Մարդկային շփումն ու հիմա էլ ինչ-որ չափով արդեն։ Նո, համեմատած պատմությանը, հա, այսինքն 70-ականներին, որ պատմություններ ենք լսում, մենք ձեր տարիներին սենց էինք անում, սենց էինք անում, կյանքը ուրիշ էր այն ժամանակ, հիմա ուրիշ էր, բայց ես կարծում եմ, որ ոչ թե կյանքն է փոխվել, այլ մարդիկ են ուղղակի փոխվել, ու հիմա իրանց նպատակները, իրանց, չգիտեմ, ցանկությունները ինքը ուրիշ են, բայց ես միշտ ենք կարծիքի եմ, որ ինչ կպատահի, դա կպատահի այս մարդու ցանկության, այսինքն եթե ինքը ուզենա շփվի, ինքը կշփվի։ Ուղղակի զարգացման հետ պետք է հասկանալ, եթե մենք ստեղծում ենք ռոբոտ, ապա մենք ռոբոտ չենք, մենք մարդ ենք ու պետք է այդ մարդկությունը պահենք մեր մեջ։ Ստմալի քննդիներից խուսափենք դες։ Դե հա։ Իսկ այս հարցի վերաբերյալ Իլոն Մասկը ասում էր, որ արհեստական բանականությունը կարա պատճառ դառնա
երրորդ համաշխարհայինի, ինչ ես կարծում ռազմական տեսանկյունից… Ահ, ռազմական տեսանկյունից… Ես ամբողջ իմ ուսումը ոնց որ տրամադրել եմ գիտական տեսանկյունից, շատ հետաքրքիր է այդ հարցին վերաբերվել որպես… Ես չեմ կարող ասել, Իլոն Մասկը հստակ ինչ էր ասում, այսինքն զարգացման պատճառով կստեղծվի երրորդ համաշխարհայինը, թե չէ. Եթե դա տենց եղավ, դա լինել է շատ ահավոր, շատ ահավոր պատմություն։ Ես մտածում եմ, որ ինքը զենքեր և այլն, ու քանի որ գերտերություններն են հիմնականում առաջ գնում, պայքարի լինելու է գերտերությունների մեջ ու արդյունքում երևի երրորդ համաշխարհայինը։ Դե Էյնշտայնը ասում էր, ես չգիտեմ երրորդ համաշխարհանի ինչ զենքով կլինի, չորրորդը նետ ու աղեղով։ Դե գուցե արհեստական ինտելեկտը օգտագործվի գերտերությունների կողմից, այսինքն հնարավոր տարբերակը, հա, ես չեմ ասում գերտերությունը կօգտագործի, հնարավոր է, որ ինչ-որ պետություն արհեստական ինտելեկտը ինքը մտցնի բանակի տեղ, այսինքն ոչ թե ինքը մարդկային ռեսուրս կուղարկի իր պատերազմին, հա, իր հարցեր լուծելու, այլ կուղարկի արդեն սարքեր, որոնք ինքնուրույն, առանց ինչ-որ կորուստների, կորուստները կլինեն ֆինանսական տեսանկյունից, գուցե դա տենց ինչ-որ մի բան լինի։ Պատերազմի մասին չեմ ուզում մտածել, չեմ, Իլոն Մասկը, չգիտեմ իր միտքը ինչի մասին է խոսում, դրա համար, Արհեստական բանականությունը ընդդեմ մարդկային բանականության։ Բարի հասկանանք նախ տարբերությունները ու ինչ առավելություններ ունի այս դեպքում մարդկային բանականությունը, ըստ որի կպայքարի արհեստականի դեմ, եթե կարիք լինի։ Միակ տարբերությունը ու առավելությունը դա այն է, որ մարդ կարողանում է մտածել։ Համակարգիչը չի կարողանում մտածել, համակարգիչը կարողանում է ուսումնասիրություն անել, բայց մտածել ինքը չի կարող։ Բնականաբար համակարգիչը ավելի արագ է, հա, համակարգիչը օգտագործում է դատա, մենք օգտագործում ենք ուղեղ։ Ինչն է դրա տարբերությունը, որ պրինցիպի մեր ուղեղը շատ ահռելի չափով ինֆորմացիա կարող է պահել, ուղղակի մենք դեռ սովոր չենք այդ ինֆորմացիան ճիշտ կառավարել, որ ոչ մի բան չմոռանանք ու ամեն ինչը գտնենք մաքսիմալ արագ ձևով, հա։ Ամենահասարակը, եթե մենք տեսնում ենք թվեր ու եւ այդ թվերը պետք է սորտավորենք, ինչքան ժամանակ դա քեզ կպահանջվի, 4-ը թիվ, 1-ից մինչև 5-ը թվանշաններն է, ինչքան ժամանակ ենք սորտավորես այդ թվերը ուղի մտքումդ։ Մտքումս, չգիտեմ, երևի 5 րոպե, 5-ից 10 րոպե մինիմում։ 4 թիվ։ Ահա, 4-ը թիվ, լավ, շատ եմ ասել, ընդհանրապես 2 րոպե երևի։ Մեկից 2 րոպե։ 4 թիվ։ 4 թիվը 4 րոպե ենք սորտավորես։ Չէ, 1-ից 2 րոպե։ 1-ից 2 րոպե, 1, 3, 2, 4, կանի վարկյանում կսորտավորես։ Դե, 1, 2, 3, 4, հա։ Ընդրեն։ Նայ, մենք այսինքն ինչ-որ պրիմիտիվ գործողություն, մենք կարող ենք դա անենք վարկյանական։ Ահա։ Համակարգչին ինչ-որ չափով դա ժամանակ է պահանջելու։ Կապ չունի դա, այսինքն լինի հեշտ թվեր, դա լինեմ բարդ թվեր, իրան պահանջվելու է այդ ժամանակը։ Այսինքն ինչ-որ մի բան մենք ենթագիտակցում ենք, կարող շատ արագ անենք, առանց ինչ-որ վարկյանական, համակարգիչը չի կարողանալ այդպես։ Ինքը պետք է ալգորիթմով, շարժվելով գնա առաջ, հա։ Դա էլ է մեր տարբերությունը։ Տարբերությունները բնականաբար դե բնազդ, մարդկային բնազդ կա, համակարգիչը չունի բնազդ։ Մարդը կարողանում է էմոցիա արտադրել, այսինքն կարող է ինքը հասկանալ, վերապրել, սկալ, համակարգիչը դա չի կարողանում անել։ Ու ինձ թվում է այն փաստը, որ մարդ կարողանում է մտածել, իսկ համակարգիչը չի կարող մտածել, դա ամենակարևոր զենքն է, հա, համակարգիչների դիմաց։ Ինձ թվում է դա է լինելու այդ քիեը, փրկող թուլը անհրաժեշտության դեպքում, որից տագնա առաջանում մարդկանց մոտ։ Այսինքն կարելի ասել, որ արհեստական բանականությունը ինքը աշխատում է որոշակի ալգորիթմներով։ Ոչ թե ալգորիթմով է ինքը, ну, բնականաբար ինքը ունի ալգորիթմներ, շատ ալգորիթմներ ունի։ Իր նպատակը այն է, որ դու ստեղծելով ծրագիր, դու իրան սովորացնես, հա, ինչ որ օրենքներ տաս, ինչ որ կանոններ տաս, ինքը ըստ այդ կանոնների ինֆորմացիա ստանա։ Արի վերցնենք, ես պատմեմ քեզ գող խաղի մասին, հա, որ ասեցիր։ Ուրեմն ստեղծվել է մի հատ
չեմ հիշում անունը, Neurobot, չի գիտեմ ինչ էր, մի հատ ռոբոտ, որը կարողանում է խաղալ գողխաղը։ Ու իրան սովորացրել են պատմության ամենալավ խաղերը, այսինքն ցույց են տվել ինչ քայլեր ա եղել բոլոր հնարավոր տարբերակներով։ Հա, չէ, այսինքն ոնց ա եղել, որ հաղթում ա եղել, հաղթանակ ա տարել, հա, ու հաուրատ այդպես խաղ են օրինակ իրան սովորած կամ հազարատ։ Փաստացի ինքը սովորել ա մենակ հաղթած մաչերը, ինքը կարողանում ա հաղթել։ Երբ որ ինքը խաղացել ա աշխարհի առաջատարի հետ, աշխարհի չեմպիոնի հետ, գողխաղի, 5 պարտիայից 4-ը կրել ա համակարգիչը։ Ուղղակի այդ ինֆորմացիայից ելնելով։ Նույն կամպանիան ինչ որ ժամանակ, եթե շատ խոսում IBM-ն էր հենց կամպանիան, որ ստեղծում ա, ստեղծում ա Go Zero խաղը, ծրագիրը, որին սովորացնում են ոչ թե խաղերը, այսինքն ինչը, այլ սովորացնում են խաղի պրինցիպը, ոնց է կարելի խաղալ, օրենքները, կանոնները։ Երկու համակարգիչ խաղում են իրար դիմաց։ Go Zero-ն, որին սովորացնում են մենակ կանոնները, 100-ից 100 հաղթող ա դուրս գալիս։ Այսինքն արհեստական ինտելեկտի գաղափարը կայացել ա նրանում, որ սարքին, մեխանիզմին կամ համակարգչին պետք ա սովորացնես, որ ինքը ստանա տվյալներ, ըստ տվյալների ինքը վերլուծություններ անի, ալգորիթմները օգտագործելով, բնականաբար, ու հետագա քայլերը ինքնուրույն կառավարի։ Արհեստական ինտելեկտի հենց ոնց որ աշխատանքի պրինցիպը, հենց օթով մի քիչ ասեմ, հա, տենց ա դուրս գալիս։ Այսինքն սովորացնելն ա հիմքում։ Ահա հիմնականում պիտի սովորացնես, որ ստանաս, տեսնես արդյունքը։ Ահա։ Ըստ քեզ Հայաստանում երբ զարգացում ապրեց արհեստական բանականությունը, առհասարակ ծրագրավորումը որպես առանձին ոլորտ, ու ինչքանով զարգացում ապրեց։ Չէ, Հայաստանը բավականին զարգացած ծրագրավորման տեսանկյունից, որովհետև հենց հիմա Հայաստանում կան առաջատար կամպանիաներ, հա, unicorn կամպանիաներ կան, հայկական։ Ահա ցավոք սրտի մեր շուկան պակաս ա ծրագրավորողի, որովհետև հիմնականում սովորում եմ web, հա, react, react native, մենք կայք ենք սարքելու եւ այլն։ Բոլորը սովորում են ինչ որ, ոչ մեկ չի ուզում զբաղվել խաղերով։ Շատ քիչ մարդիկ են, շատ քիչ կամպանիաներ են, որոնք չեն ուզում զբաղվել խաղերով կամ, չգիտեմ, զբաղվում են ավելի ճիշտ խաղերով։ Զարգացումը շուտով այնց ապրել, հա, դեռ սինոպսիսը, որ ժամանակներից կար, իրենք աշխատում էին այդ միկրոսխեմաներ, միկրոպլատաներ, կոնտրոլերներ։ Զարգացումը շուտով այնց կար, ուղղակի ծրագրավորողները իմ կարծիքով ոնց ասեցի, շատ նայում են ինչի մեջ փող կա։ Հա, դրա համար էլ դա մեզ օգուտ չի, այսինքն իրանք չեն նայում ինչն իրանք սիրում, որովհետև կարող է ինչ-որ մեկը գեյմ սիրի, ուղղակի գեյմը սովորելու համար շատ ժամանակ պահանջվի, դժվար լինի ավելի, խի ես ինչ չարչարեմ, եթե կարող web սովորեմ, web-ով ես նշանակ։ Ինձ թվում ա դա էր, բայց զարգացումը կլինի այն ժամանակ, երբ որ հնարավորությունը մարդիկ տեսնեմ, որ կա դրա հնարավորությունը, այսինքն եթե դու ուզում ես game, մի մտածի, որ Հայաստանում ոչ մեկ խաղ չի ուզում խաղա, չէ, ուզում են խաղան, ուզում ես machine learning, փորձի ինքնուրույն սովորես, չես կարող գնա ինչ-որ մի տեղ սովորելու։ Այսինքն ամեն ինչ հնարավոր է 21-րդ դարում, հնարավոր է ամեն ինչ։ Պետք չի մենակ կենտրոնանալ գումար վաստակել։ Դա կարևոր է, միանշանակ, բայց դա կյանքի նպատակ սարքելը մի քիչ չի էլի։ Իսկ ըստ քեզ, եթե Հայաստանը ավելի շատ զարգանա, ինչի կհասնի դրական կողմերը հիմնականում։ Բժշկությունը գուցե զարգանա ավելի շատ։ Մենք ունենք շատ խելացի գիտնականներ, շատ համացաններն ունեն շատ լավ պրոֆեսորներ մաթեմատիկայի եւ ֆիզիկայի ասպարեզներով, որոնք կարող են, որ այսինքն ցանկության դեպքում հարցական ինտելեկտի ինչ որ զարգացումներ անել։ Ինձ թվում է էկոնոմիկայի այս ճգնաժամը, որ հիմա կա, գուցե դա փոխվի ռազմական տեսանկյունից, ոնց ասեցի, գուցե ինչ որ, գուցե հենց արհեստական ինտելեկտ չօգտագործվի, բայց machine learning-ի պես ինչ որ դրոնների հետ կապված, հա, ինչ որ աշխատանքներ իրականանան, այսինքն ռազմական տեսանկյունից զարգանա բժշկություն, գյուղատնտեսություն, ցանկության դեպքում ամեն ինչը հնարավոր է զարգացնել, ամեն ինչը, ունենցա որ մենք դա տեղ ունենք, մենք ուզում ենք զարգանալ, հա, գուցե ինչ որ միտեղ հնարավորություն ունենք, բայց ամեն ինչ հնարավոր է զարգացնել։ Ինձ թվում է հնարավորությունը ինչ որ չափով սահմանափակվում է այն պատճառով, որ հայկական մենթալիտետը հիմնականում, չգիտեմ, տարիքով ավելի մեծ մարդիկ վատ են վերաբերվում IT աշխարհի զարգացմանը։
չգիտեմ, մի ընթացք կարեմ, որ 5G-ին սես դարձել էր, չգիտեմ, բուն թեման հիմնական մարդկային։ Ճիշտ ես ասում, բնականաբար մեր մենտալիտետը մեզ ոչ միայն զարգացման մեջ, արհեստական ինտելեկտի, այլ մեր զարգացման մեջ մեզ շատ ախանգարել։ Այսինքն հետևել ինչ-որ ստիրեոտիպերին, հետևել ինչ-որ օրենքներին, որ մարդ չվայելի իր կյանքը նենց ոնց որ ինքն է ուզում, դա շատ ախանգարել զարգացման մեջ, հա։ Գուցե դա խան, բայց ինձ թվում է սերունդը, հիմա մեր սերունդը մի քիչ տենց չի կենտրոնում դրա վրա, կատակի կտա, կանցնի ու կզբաղվի նրանով, ինչով իրանք ուզում են։ Ինձ թվում է դա ուղղակի ժամանակի հարց է։ Նա միանշանակ։ Մի հարց, Իլոն Մասկը որոշ ժամանակ առաջ փորձեր էր կատարում խոզերի վրա, ինքը, քանի որ խոզի մարմինի կառուցվածքը ավելի նման է մարմնի, մարդու մարմնի կառուցվածքի անատոմիայի տեսանկյունից, ինքը չիպեր էր որոշել, որ պետք է տեղադրի խոզի մարմնում, որը իրան կտա ամեն ինչ անելու կարողություն։ Հետո այդ պիտի փորձարկեին մարդու վրա, ըստ քեզ ինչի կտաներ դա։ Դա Terminator կինոն նայել ես։ Դե այդ չիպերը իրականում իրանք հնարություն ունեն, այսենք SMS ուղարկել, հա, առանց հեռախոսի օգտվելու։ Ես չեմ մտածել երբեք, թե դա ինչի կարող է բերել, որովհետև գուցե դա սահմանափակի կյանքը, գուցե դա լիմիտավորի, գուցե դա լավացնի, որ բոլոր մարդիկ, ոնց է, մարդը համարվում է էվոլյուցիայի, այսինքն բարձրագույն կետը, չէ, այսինքն օրգանիզմների մեջ ամենակատարելագործվածը, զարգացածը, գուցե դա էլ ավելի սուպեր մարդ կսարքի իրան, ես չգիտեմ, գուցե ինչ-որ մի բան փոխի, օրինակ կարող է չիպի միջոցով բոլորի մոտ ավտոմատ արդեն IQ-ն բարձրանա, ուղղակի աշխատի 100%-ով, 100%-ով, հա, 100%-ով չխառնենք այդ կինոների հետ, հա, գուցե հենց Իլոն Մասկը պետք է բացատրի, թե ինչ է լինելու, երբ որ իր փորձերը անի, որովհետև ես չեմ կարող ենթադրել, բավականին հետաքրքիր է, թե ինչ է լինելու, նույն, ուրա պետք է սպասել, հուսամ վատ արդյունք չի լինելու։ Որ տարիքից սկսել սովորել ծրագրավորում, կա տենց հստակ տարիք, թե ինչքան շուտ, այդքան լավ։ Ծրագրման լեզու հասկացողություն կա, այն տարիքից են երեխաները սովորում օտար լեզու, առաջի երկրորդ դասարանից, այսինքն 6-7 տարեկանից, դա էլ ծրագրման լեզու է, որը էլի գաղափարը նույնն է, ես ինքը սովորել եմ 12 տարեկանից, մարդ կա, գուցե, ես ավելի ճիշտ հանդիպել եմ գրքերի, որոնք 7 տարեկանների համար են նախատեսված, բնականաբար իրանց կոնտենտը ավելի պարզ, ավելի թեթև հասկանալի, բայց դա կախված է ցանկությունից, երբ ես դու ուզում սովորես, հա, ես չեմ կարծում, որ երեխեքին պետք է տենց փուշ անել, որ սովորեք ծրագրավորում, սովորեք համակարգիչ, հա, որովհետև ինչ-որ բան սովորը, դա պետք է ներկուս լինի, եթե դու չես ուզում դա, քեզ 10 հոգի լավագույն մասնագետ բացատրեն, դու չես հասկանալու, իսկ եթե դու ուզենաս սովորես, դու մենակով կգտնես քո բոլոր հարցերի պատասխանները, դրա համար ես տարիք չեմ նշի, կասեմ ով երբ կուզենա, ով երբ ցանկություն կունենա, միշտ էլ հնարավոր է, միանշանակ։ Իսկ ինչու սովորել հենց արհեստական բանականությունը։ Արհեստական բանականություն սովորելու պատճառը, ես ինքս սովորել եմ, ես ուզում եմ բժիշկ դառնալ, նեյրոխիրուրգ, ու երբ որ ենթադրում եմ անատոմիայից ու քիմիայից ես խնդիրներ չունեի, սակայն երբ որ սկսեցի մի քիչ խորանալ, ես հասկացա, որ ես չեմ կարող որպես բժիշկ աշխատել, բայց ասացի ծրագրամը ինձ ավելի հետաքրքիր է, ու ես միշտ ուզեցել եմ ամենաբարդը անել, այսինքն դրա համար ես ուզեցի ոչ թե իսկական ուղեղի վրա աշխատանք իրականացնեմ, այլ արհեստական ուղեղի վրա, հա, արհեստական, ես սովորեցի դրա համար, որովհետև ինձ դա հետաքրքիր էր, ինձ հետաքրքիր է ստեղծել ուրիշ կյանք, ինձ ստեղծել հնարավորություն տալ ինչ-որ մի բանին, ինչ-որ մի սարքին ազդել, չգիտեմ, գործել որպես մարդ, ինչ-որ բան փոխել, ինձ դա հետաքրքիր էր, որովհետև ես ստեղծել էի
ես իրականում օգտագործում եմ նաև էլեկտրոտեխնիկայի, հա, ֆիզիկայի հետ տեսանկյունից, այսինքն հավաքում է ես իմ սարքերը իմ ինքնուրույն, որ ինչ-որ մի բան անեմ, չգիտեմ։ Արհեստական ինտելեկտ պետք է սովորեն մարդիկ, ու դա հետաքրքիր է։ Չի կարա ուղղակի այդտեղ հաստատ շատ փող կա, այդ ասողները չպետք է մտնեն արհեստական ինտելեկտի մեջ, հա։ Չէ, ցանկացած ծրագրման բաժին շատ լավն է, շատ փող կա, ուղղակի պետք է սովորեն այն մարդիկ, ովքեր դա ուզում են, ով ինչ ուզում է դա պետք է սովորի, ինչի լինել ծրագրավորող, ինչի չլինել, չգիտեմ, հաղորդավար, հա, դու դա ես հավանում, քեզ դա է դուր գալիս, դու դրանով ես զբաղվում, նույնն էլ արհեստական ինտելեկտն է։ Ամփոփելով եթերը, արի քեզանից խորհուրդ լսենք մարդկանց, ովքեր ներկայումս սովորում են ծրագրավորում ու առհասարակ ավելի խորը ուսումնասիրում են արհեստական բանականություն։ Ահա, չի ստացվելու, առաջի անգամ չի ստացվելու, երկրորդ անգամ չի ստացվելու, տասերորդ անգամ էլ չի ստացվելու, ուղղակի համբերություն է պետք, պետք է հավատաք, որ դուք դա ուզում եք, որ դա սրտանց է, 11-րդ անգամը կամաց կսելու է ստացվել, ուղղակի համբերություն է պետք, շատ ժամանակ ծախսեք դրան, դրեք ձեր նպատակները ու տանջվելով հասեք ձեր նպատակներին, որովհետև փաստացի ձեր վաղվա օրը դուք եք կառուցելու, դրա համար եսիմ համբերությունն է պետք ու կենտրոնացած աշխատանք, նպատակասլացությունը։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, կարծում հետաքրքիր զրույց էր, իսկ մենք կհանդիպենք։